Գայանեգուկ Ասյանը 2010 թվականից չի բնակվել իրեն պատկանող բնակարանում։ Համատիրությունը թեև պարտավոր էր ամեն տարի ծանոթել նրան վարձավճարների գանձման մասին, սակայն միայն 4 տարի անց դիմել է դատարան պահանջելով գումարի բռնագանձում։ Կայացվել է դատավճիռ հոգուտ հայցվորի։ Որից հետո ես դիմեցի վերաքննիչ դատարան, եւ հիմա վերաքննիչը նորից որոշել է, որ գործը նորից պետք է վերանայվի, եւ այստեղ ինձ մոտ այդ ընթացքում բնականաբար առաջացան բազմաթիվ հարցեր։ Այդ որ ծառայությունն է եւ այդ ծառայության գումարը, որ ես պետք է վճարած լինեի, ոնց է կազմվել։ Եթե նախկինում համատիրության հայցերը դատարանների կողմից մերժվում էին, ապա ներկայումս պրակտիկան փոխվել է, դրանք մեծամասնությամբ բավարարվում են, պնդում է փաստաբան Ծովինար Բալայանը։ Թերևս դա կարելի ասել պայմանավորված է նրանով, որ եթե նախկինում դատարանը քննության առարկա էր դարձնում այն հարցը, թե ինչ աշխատանքներ են կատարվել համատիրության կողմից, արդյոք այդ աշխատանքները եղել են անհրաժեշտ եւ բխել են քաղաքացիների շահերից, ներկա դրությամբ այդ հարցերը ընդհանրապես քննարկման առարկա չի դառնում։ Ավելի շատ համատիրության հայցերը նայում են ըստ օրենքի, որ անձը ունի վճարման պարտականություն, եւ բավարարում են համատիրության հայցերը։ Համատիրությունները պարտավոր են տեսանելի դարձնել իրենց աշխատանքները։ Մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ինստիտուտի իրավաբանները դատարանի միջոցով պահանջել էին համատիրությանը ներկայացնել բոլոր փաստաթղթերը։ Այս գործողությունից հետո համատիրությունը սկսեց պատշաճ աշխատել։ Նրանք հասկացան, որ պետք է հաշվետվություններ լինի, շուտ ծառայություն պետք է մատուցեն, որ պահանջեն եւ այլն, բայց որոշ բաներ ինքը տենց էլ ինքը տեղ շատ տեղ ունի բացելու, ու մի քանի մակարդակումա խնդիրներ, էլի մեկը ասենք, չգիտեմ, մշակութային հարց է, այդ տեսակ համակերպություն ստեղծելու հարց է, այդ տեսակ միավորում ստեղծելու հարց է, դա պատասխանության հարց է, օրինականության եւ ծառայությունների որակել մատուցման խնդիր է։ Ինչպես անել, որ համատերության վճարները չվերածվեն հարկատեսակի, օրենսդրական դաշտը կարգավորման կարիք ունի, առաջարկվում է համատերությունների անդամների երկու տարբերակում մտցնել։ Որպես բնակվող, եթե անձը չի օգտագործում ընդհանուր սանիտարական մաքրման անհրաժեշտություն, չի առաջանում այդ անձի գործունեության հետևանքով վերելակի, չի օգտվում, ապա ինչի համար պետք է նա վճարի։ Այդ առումով, եթե անձը չի օգտվում ծառայությունից, օրենք հնարավորություն պետք է տա, որ անձը նաև չվճարի չօգտված ծառայության համար։